Տան հարևանությամբ վարձակալած այս ավտոտնակում էլ սկսվեց Դավիթի ստեղծած սեղանի խաղերի հաջողության պատմությունը։ Խաղեր Դավիթը ստեղծում էր ուսանողական տարիներից, բայց 6 տարի առաջ մեծածավալ պատվերը հոբբին վերածեց բիզնեսի։ Այստեղ մեծ պատվերն է եղել պատճառը, որ սկսել ենք, որովհետև դա տնային պայմաններում էլ հնարավոր չէր կատարել։ Ու հենց այստեղ sense падոնի վրա դրած փաթաթել ենք, sense խաղերը ամբողջությամբ փաթեթավորել ենք ու այդ շրջանը շատ հետաքրքիր է եղել։ Հոլ ընկերության կայացման ճանապարհին կարևոր դեր է ունեցել Ագբա բանկը, որն աջակցում է կրթական եւ ընտանեկան արժեքներ ձևավորող նախաձեռնություններին։ Մի անգամ շատ մեծ քանակի արտադրանք պետք է թողարկենք, որի գնորդը արդեն հայտնի էր, բայց միջոցները չկար, որ ոնց որ այդ քայլը կատարենք ու այդտեղ արդեն Ագբան է մեզ օգտակար եղել իր ծառայություններով, չնայած որ ոնց որ այդ սկիզբներ չենք պատկերացնում, որ հետո արդեն ընդլայնվելու ճանապարհը դա է լինելու, որ անընդհատ բանկի հետ համագործակցելու կարիք կառաջանա։ Բանկը բացի իր բուն ֆունկցիաներից, որ մեր համար միշտ տրամադրում է, նաև նոր ուղիներ է, նոր առաջարկներով է հանդես եկել ժամանակի ընթացքում ու սկսել ենք համագործակցել։ Օրինակ MR-ների փոխանակումը Amex քարտապանների մասնաճյուղերից մի քանիսում բանկը ցուցադրել է մեր արտադրանքը։ Հոլ ընկերությունը ստեղծում է ժամանցային եւ ինտելեկտուալ խաղեր նախատեսված տարբեր տարիքային խմբերի համար։ Հայկական արտադրության խաղերը զարգացնում են լեզվամտածողությունը, շփման ունակությունները, ուշադրությունը, կողմնորոշվելու հմտությունները, տրամաբանությունն ու աշխարհընկալումը։ Մեր առաքելությունը օֆլայն խաղեր արտադրելն է, խաղեր, որոնք այս վիրտուալ իրականության ժամանակներում մարդկանց շփում են տալիս ու միակ նպատակը այդ բնական, այդ ջերմ էմոցիաները իրար հետ կարողանանք ոնց որ նորից վերադարձնենք մարդկանց ընտանիքներ կամ ընկերական հավաքույթներին։ Իրականում նաև արդեն նոր առաքելություն ենք մեզ համար որդեգրել, այդ ծնող երեխա կապն է ու արդեն ունենք պրոդուկտ, որ ընտանեկան է։ Ընտանեկան խաղերի շարքում վերջին արտադրանքը անվերջն է, որը միավորում է սերունդներին։ Մեծերն ու փոքրերը մեկ սեղանի շուրջ շփվում են, խաղում եւ միասին ջերմ ժամանակ անցկացնում։ Խաղերի մշակումով սկզբում զբաղվում էր միայն Դավիթը։ Հիմա 50-ից ավելի խաղերը ստեղծում են թիմով։ Շատ պատասխանատու աշխատանք է երեխաների համար ինչ-որ բան արտադրելը։ Տարիներ շարունակ խաղերի համար անհրաժեշտ փայտե դետալներն ու աքսեսուարները պատվիրում էին տարբեր արտադրողներից։ Ժամանակի ընթացքում ընկերությունը սկսեց ներդրումներ անել սեփական արտադրության մեջ։ Պահանջարկի աճին զուգահեռ ձեռք բերվեց լազերային կտրման հաստոց, քայլ առ քայլ ձևավորվեց փայտամշակման ամբողջական արտադրամաս, որտեղ այժմ պատրաստում են նաև կահույք։ Սարքավորների մեծ մասը Ագբա լիզինգի օգնությամբ ենք ձեռք բերել ու հիմա էլ թե առաքման մեքենա, թե սարքավորներ, որ ձեռք ենք բերում, առաջին բանը, որ մտածում ենք լիզինգն է, որտեվ շատ ձեռնտու տարբերակ է։ Շատ կահույքագործներ անգամ տարիներ շարունակ արտադրելիս իրենց ոնց որ հաստոցներով հնարավոր է չաշխատեն, միշտ պատվիրում են էլի այլ վայրերից։ Մենք որոշեցինք հենց հաստոցներով էլ սկսենք աշխատանքը։ Ընկերության զարգացման կարևոր նպատակը խաղերի արտահանումն է։ Դավիթը եւ թիմակիցները համոզված են, որ հաջորդ մեծ քայլը միջազգային շուկաներ մուտք գործելն է։